Բարև ձեզ։ Շարունակում ենք մեր գրական դավադրությունների շարքը 1991 TV YouTube-յան ալիքում։ Բարև ձեզ։ Ու այսօր եւս կրկին առանձնացրել ենք երկու աշխատություն։ Ինձ թվում է արդեն ավանդույթ է դարձել, որ մեր աշխատություններից մեկը լինում է ավելի գեղարվեստական, մյուսը փոքր-ինչ գիտական, քաղաքագիտական կամ ինչ-որ վերլուծական, փիլիսոփայական։ Այս անգամ էլ բացառություն չի։ Մեր կողմից առանձնացված ստեղծագործություններն են Գաբրիել Գարսիա Մարկեսի 100 տարվա մենությունը եւ Ժան Բոդրիարի «Սպառողական հասարակություն», երևի տենց հայերեն, այդ աշխատությունը։ Կրկին, առաջին հայացքից կարող է թվալ, թե այս երկու աշխատությունները ընդհանրապես իրար հետ որևէ կապ չունեն, որովհետև Մարկեսը գրում էր Լատինական Ամերիկայի կամ Հարավային Ամերիկայի, այսպես գոյություն չունեցող Մակոնդո քաղաքի մասին, իսկ Բոդրիարը մի փոքր ավելի ուշ ժամանակաշրջան կամ կարելի ասել ինչ-որ տեղի տենց նաև ժամանակակիցներ անվանել, հասարակության այդ սպառողական հասարակարգերի սպառման մոդելների մասին։ Բայց ինչով են իրանք կրկին իրենց նմանությունը եւ ընդհանրությունը, ես կառանձնացնեի մեկ հիմնական եւ երևի թե դրանցից սերտաճող երկու-երեք, այսպես ասենք, լրացուցիչ կոմպոնենտներ։ Հիմնական կոմպոնենտը դա հիշողությունն է, որովհետեւ այդ Մարկեսի 100 տարվա մենության մեջ շատ լավ այդ դրվագը նկարագրված է, երբ Մակոնդո քաղաքում սկսվում է այդ անքնության հիվանդությունը, սկզբնական շրջանում բոլորը բավական ուրախ են, որ ավելի շատ ազատ ժամանակ է հայտնվել, առաջացել, մարդիկ կարողանում էին էլ ավելի շատ, չգիտեմ, ժամանակ անցկացնել իրենց հարազատների, սիրելիների, զվարճանքների եւ զվարճանքների մեջ։ Բայց հետագայում դա բերում է հիշողության կորստի։ Իրենք սկսում են ինչ-որ պրիմիտիվ բաներ մոռանալ, հետո ընդհուպ մինչեւ որ կենդանիների անունները եւ նրանց ֆունկցիան, հա, թե ինչ նպատակով դա պետք է արվի։ Ինչով է սա նման Բոդրիարին, գուցե ոչ ուղիղ իմաստով, բայց սպառողական հասարակարգերում, հատկապես հիմա 21-րդ դարում, Բոդրիարը դա այսպես ասած ուղղակիորեն չի ասում, բայց ինչ ենք մենք ստանում, եթե Բոդրիարի մոտ ապրանքներն էին որպես սպառման աղբյուր, հա, որ այսինքն մարդկանց անդադ պետք է ինչ-որ ապրանքներ մատուցել, ապա այսօր այդ սպառման աղբյուրը դարձել է տեղեկատվությունը, որ գործիքից վերածվել է ապրանքի, որը պետք է անընդհատ մատակարարել։ Հիմա ես կխնդրեմ դու ասես, թե նախ առաջին հերթին իշխանությունները անընդհատ այդ նոր օրակարգեր ձևավորելով, այդ 24 ժամյա, այսպես ասենք, թարմացման ռեժիմով անընդհատ ինչ որ կարևոր եւ առավելապես ոչ կարևոր տեղեկատվություն դաշտ գցելով, ինչ նպատակ են հետապնդում հենց առաջին հերթին հիշողությանը, հասարակության հիշողության հետ կապված։ Ես կսկսեի նրանից, որ մեկ օրվա հասարակությունները, ինչպես են ապրում մեկ օրվա հասարակությունները, որ նախորդ օրը չեն հիշում, ու նաև դրան նպաստում է նաև այդ գadget-ները, որ մարդը չի կարողանում կենտրոնանա տվյալ բանի վրա, ոչ գիրք են կարդում, ոչ երկար ֆիլմեր են նայում ու կարճ 5 վայրկյանոց, 10 վայրկյանոց, որ իրենց էկրանները թերթում են, ինքը չի կենտրոնանում ու այսինքն մի այլ ձևի սերունդ է ձևավորում, որ ինքը չի խորանում երեկվա, ոչ միայն երեկվա վրա, այլ տվյալ տեղեկատվության չի խորանում։ Մի ժամվա ընթացքում ինքը այնքան շատ տեղեկատվություն է ստանում, որ եթե իրեն ասես, խնդրում եմ, այսպես ասել, եթե մի ժամվա ընթացքում ինքը նայել է 100 հատ փոքր վիդեոներ, եթե ասես թվարկի որն է, ինքը 100-ից մեկը երկուսը կհիշի։ Այն 98-ը կորում է ընդհանրապես, ու ընդհանրապես խորքային բան չի լինում։ Եթե մի քիչ հանուն արդարության պետք է ասենք, որ այդքան էլ խորքային հասարակությունները չի եղել, եթե նայում ենք մեր ասացվածները, որ ուր հաց հոն կաց, այդ ձևով որ նայում ենք, բանը, ով էշ, ես փալան, այսինքն ինքը պրիմիտիվ մակարդակի վրա նեշեշ նեքյաբապ, այդ որ հիմա ավելի արդիական է ադրբեջանցիների հետ բարեկամության այդ կոնտեքստում, ավելի հացի պրիմիտիվության, պրիմիտիվացնելու, որ երբեք խորքայինի մեջ չգնա ու մակերեսային ձևով այդ հացի տեսարաններով ինքը կարողանա հացի եւ կռվի տեսարաններով ինքը կարողանա հասարակությունը պահել, այդ միշտ ա եղել։ Բայց հիմա դա ավելի հեշտացել է, քանի որ այս սոցիալական կայքերը եւ ընդհանուր այդ ինտերնետացված բաները ինքը ավելի հեշտացրել է, էլ արդեն պետք չէր տենց մեծ օպերացիաներ մշակելու համար, բայց այստեղ վտանգը նա է, որ իշխանությունները պետք է մտածեն, որ հասարակությունը ինչքան մակերեսային դարձավ, ինքը ավելի հեշտ է մանիպուլացվելու այլ ձևերի, այլ ուժերի կողմից։ Այս իսկ եթե իշխանությունը ինքն է նպաստում մեկ օրվա հասարակություն ձևավորվելու, մեկ օրը, բայց հիմա մեկ օրն էլ է կրճատվել։ Այն ժամանակ կատակում էին, որ հասարակությունը ապրում է հայկական ժամանակի թերթի մի օրվա թողարկման էֆեկտով ու Նիկոլ Փաշինյանը չի կարացել իր խմբագրի բանից դուրս գա, կերպարից, որովհետև ցանկացած թերթի խմբագրի համար իր համար կարևոր է, որ տվյալ օրվա նյութը ապահովվի, բայց եթե դու պետական գործիչ ես դառնում, քո համար այդ մեկ օրը բան կարևոր պետքա չլինի, այլ քո պետության առանցքը, հիշողությունը, երկարաժամկետ, որ փոխանցումը։ Պետությունը խմբագրությունից տարբերվում է նրանով, որ քո համար պարտադիր պետքա լինի ինստիտուցիոնալ հիշողությունը, որ թե երեկ ինչ ա եղել քո ասված երեկվա խոսքը, ինչ հետևանք ա ունեցել այսօր։ Այստեղ մի հատ էլ բան ասեմ ու խոսքը կփոխանցեմ քեզ, ամենասարսափելին գիտես որն է այս կոնտեքստում, որ մարդը երեկվա ասած խոսքի համար ինքը այսօր պատասխանատվություն չի կրում։ Մի հատ եթե քեզ օրինակ բերեմ, ուղղակի բան ա, եթե մարդը, այսպես ասած, զինվորական ա, ասում ա, գնացեք ոչ թե այս ուղղությամբ, այլ գնացեք ոչ թե հյուսիս, այլ գնացեք հարավ։ Ու ընկնում ա մինապատ դաշտ, կամ ենթադրենք ինժեները հաշվարկ ա անում, ասում ա ռումբը պետք է ընկնի ենթա 10 կիլոմետրի վրա, ինքը 10 կիլոմետրի վրա չի ընկնում, ընկնում ա 5 կիլոմետրի վրա ու քո յուրայիններին ա սպանում։ Դրանից հետո դրա հետևանքը ո՞րը պետք է լինի։ Հիմա նույն ձևի քաղաքական հաշվարկների խոսքը, եթե մարդը մի բան ասել ա ու իր ասած ուղղությունը կործանման ա տարել, ինքը որևէ պատասխանատվություն, ասում ա, որևէ պատասխանատվություն մարդը կրում ա իր սխալի համար։ Դրա համար իսկ ինչն ա վտանգավոր, եթե պետությունը նպաստում ա նրան, որ երեկվա հիշողությունը վերանա, ինքը արդեն այդ կատարված ձախողումներն էլ հանցագործությունները ինքը ջրվում ա, մեխանիկորեն ջրվում ա ու վաղը եկողը իր համար արդեն խնդիր չկա, ինքը սկզբունքը նա ա, որ ինչ ա եղել, որ երեկ կամ արդեն ասեց անցավ։ Ինքը իր խոսքի համար, իր գործողության համար որևէ պատասխանատվություն չի կրում։ Մի հատ դու էլ սկսի ավելի գիտական մակարդակով բացել ես ամեն ինչը։ Դե ես քո հետ միանշանակ համաձայն եմ ու ցավոք, որ այսպես ասած երկրի ղեկավարը չի կարողանում թերթի գլխավոր խմբագրի դերից դուրս գա։ Դա արդեն ոչ թե մեղադրանք, այլ իրենց գործելաոճն է։ Մենք հասկանում ենք, որ այդ մարդիկ տենց են աշխատում, դա իրենց իշխանություն պահելու ձևն է։ Տես, ինչ են նախ իրենք անում, հա, այդ 24 ժամյա կամ գուցե եթե ասես անգամ իջեցնում են այդ ռիլերի մակարդակով 1 ժամյա ինչ-որ տեղեկատվական հոսանքների մակարդակի, հա։ Այսինքն տեղեկատվությունը դառնում է, ոնց նշեցինք, ապրանք ու պետք է անընդհատ մարդկանց այդ ապրանքով սնուցել։ Դա ոնց որ ասենք կախվածության նոր տեսակ է դա։ Ադդիկտիվ, որ հա, addiction է, էլի, այսինքն եթե կան թմրամիջոցներից կամ խաղերից, հա, ինչ-որ ազարտային խաղերից կախված անձինք, հիմա այսօր ձևավորվել են արդեն տեղեկատվությունից կախված անձինք։ Ընդ որում շատ շատերի մոտ գիտես ինչ ա նկատվում, որ այսպես ասած մեղքի զգացում, եթե դու հետ ես մնացել այդ տեղեկատվական հոսքի։ Եթե մի իրադարձություն ա տեղի ունեցել կամ մի հատ լուր, կամ մի հատ վարչապետը մի հատ ինչ-որ վիդեո ա գցել ու դու դա չես տեսել, արդեն ոնց որ մեղքի զգացում, դու հետ ես ընկնում, դու արդեն ժամանակակից չես, դու արդեն մոդայիկ չես, թրենդի մեջ չես։ Սենսացիաները իրենք լավ ու վատ չեն անում, ինքը միշտ այդ թրենդի մեջ պահի։ Այսինքն սրտիկա, երաժշտությունը, ամեն ինչ, կապիկություն, վերի կարա լինի, ինչ որ ցանկացած բան, ինքը բոլոր ամեն ինչը նպաստում է նրան, որ մոռացվի նախորդ եղածը։ Ինքը լավ ու վատի խնդիր չի արդեն։ Դեն չեն էլ տարբերում, որ սա երկարաժամկետ լավ ա թե վատ։ Չէ, չէ։ Այո։ Ինչ է ում, չէ, ընդդիմությունը, ընդդիմադիր լրատվական այս խայծը ուտում են։ Հանուն արդարության մենք պետք է նշենք, որ այսօրվա Հայաստանում, որովհետև Իրանք էլ անընդհատ Նիկոլ Փաշինյանի հետ մարզային այցեր կլինի հիմա, հա, կամ ասենք ինչ-որ X քաղաքում, չգիտեմ, փորձեց մեկի տուն մտնել, քաղաքացին դուռը փակեց, չընդունեց նրան, կամ այդ մետրոյում բանավեճը, կամ փողոցում ինչ-որ մեկը վատ պատասխան տվեց կամ վատ հարց տվեց։ Բայց ամեն դեպքում անգամ այս լուրերը տարածելով իրանք էլի սնուցում են իշխանության օրակարգը։ Ստեղ բանը, որ ամենահիմնական մեխը, որ կարևորը կորցնելու նպատակը, որ կարևորը հիմնական խնդիրը կորցնելու նպատակը, բայց քո դաշտն եմ ուզում տեղափոխեմ այս բանը Դանիել Կրուգերի էֆեկտի, ինչը որը ինչ է իրանից ներկայացնում ու ոնց է հիմար կամ ոչ պրոֆեսիոնալ մարդը ինքը ոնց է ավելի համոզիչ ու ավելի ինքնավստահ խոսում։ Պետք է ասա։ Դե, հա, նու դա բավական հայտնի է, այսպես Դանիել էլի ենթագիտակցություն Դանի Կրուգեր։ Դանի Կրուգեր, հա։ Դանիելը մի քիչ էլի բանը, էդի արդեն անցանք բանի, Ֆրոյդի դաշտ անցանք։ Բանը շες կա ոնց էր ասում բաներ, Ագավորկի պա Ֆրեյդը, Դանիել Կրուգեր։ Դե դա հայտնի գիտափորձ է, որ հա, ավելի որոշակի ոլորտում քիչ գիտելիքներ ունեցող մարդիկ ավելի ինքնավստահ են, որովհետև այդ բան կա, չէ՞, ով էր ասել, Պլատոնը, որ ինչքան շատ ես գիտեմ, այնքան ավելի շատ եմ ես հասկանում, որ շրջանակի էֆեկտն է։ Հա, իսկն ինչքան քո շրջանակը մեծանում է, այնքան անգրագիտության հետ շփումը ավելի շատանում է։ Դու հասկանում ես, որ աշխարհում դեռ էլ ավելի շատ չբացահայտված թեմաներ կան, կամ անգամ քո թեմայի մեջ ավելի շատ չբացահայտված ոլորտներ կան, որոնք դու պետք է ուսումնասիրես։ Ու հա, այսօր այդ նույն դաշտում մենք կարող ենք նկատենք, որ գիտականների աստիճան, բավական փորձ, որոշակի թեմայի մասնագիտացված անձինք շատ ավելի զուսպ են իրանց խոսքի մեջ, ավելի հազվադեպ են հանրային ելույթներ ունենում եւ հոդվածներ գրում։ Դանիել ամեն ոլորտում կան, բարձր բոլոր Հատկապես այն ոլորտներում, որտեղ իրանք չեն հասկանում։ Որում ես տեղեկի այդ նույն մարդիկ են, ովքեր պատերազմի ժամանակ ռազմական փորձագետ են, կովիդի ժամանակ կովիդի մասնագետ են։ Հիմա ավելի բան։ Հիմա ԱՄՆ Իսրայել պատերազմի իրանագետներ են բոլորը, կամ չգիտեմ, իսրայելագետներ են, կամ ինչ-որ այդ պատերազմի մասնագետներ են։ Մի ուրիշ ժամանակ խաղաղության մասնագետներ են։ Հիմա փորձը մի հատ բան էլ հետաքրքիր բան էլ մտքովս անցավ, որ նայում ենք հիմա իրականում մենք երկուսս էլ գիտենք, որ պարտադիր է բանը բարեկամական հարաբերություններ որոշակի կամ ինչ որ այդ թշնամանքը վերացնելու համար երկու ժողովուրդների հայերի ու ադրբեջանցիների հետ շփումը։ Բայց այդտեղ մի հատ հետաքրքիր հարց կա այս թեմայից մի փոքր տենց հետ գնալու։ Երբ որ մենք մեր հասարակությանը ներկայացնում ենք հասարակության այդ այն մասային, որը որ այսպես ասած քաղհասարակություն, որը որ շատ նեղ շրջանակի համար է այդ քաղհասարակություն, այսպես կոչված։ Պարզ ասեմ, ենթադրենք դու որպես հայ գրականություն ներկայացուցիչ ոչ թե Թումանյան Չարենց ես ներկայացնում, այլ ներկայացնում ես ընդհանրապես հասարակությանը անծանոթ մարդու, դրանով դու օգնում ես, թե խանգարում ես նույն ադրբեջանցիների մոտ, որ իր մոտ ձևավորվի ճիշտ պատկերացում Հայաստանի հասարակության մասին։ Այս այդ ով է ձևավորում, ինչ է անում, էսի թեմայից մի հատ առանձին արի, մի հատ հիշենք այս թեման։ Բայց սա ինքը Դանին Կրուգերի տիպիկ օրինակ է, այսինքն գնացել են մարդիկ, ովքեր ճիշտ է, չեն ներկայացնում հասարակությունը։ Ես վստահ չեմ, որ իրենք ունեն խորքային գիտելիքներ հայ-ադրբեջանական հակամարտության, արցախյան հակամարտության, չգիտեմ, երկու այդ ժողովուրդների տարբեր Դանիել Կրուգեր ասած։ Դանիել Կրուգեր։ Այ անունը փոխեց։ Իրանք ունեն բավարար գիտելիքներ երկու ժողովուրդների ինչ որ նախկինում խաղաղ համակեցության, ընդհանրությունների ու տարբերությունների ու նաև երևի այս ամեն ինչից զատ նաև այդ երկու պետությունների կամ եթե մի կողմից Հայաստան, մյուս կողմից Ադրբեջան եւ Թուրքիա քաղաքական նպատակների մասին։ Ես վստահ չեմ, որ այս մարդիկ ունեն խորքային գիտելիքներ, բայց իրենք կարող են լուրի դեմքով գնալ ու այսպես ասած ներկայացնել Հայաստանի քաղհասարակությունը։ Սա էլի հենց Դանիել Կրուգերի սինդրոմի տիպիկ օրինակ է։ Բայց արի վերադառնանք այսպես ասած մեր հիմնական թեմային։ Տես, մենք խոսում ենք, որ իշխանությունը անընդհատ այդ ինֆորմացիան մատակարարում է, հա, դոզայի պես, թմրամիջոցի պես, ինքը անընդհատ ոնց որ հանրությանը ստեսում է այդ աղբերի վրա։ Օրակարգը ձևով։ Այստեղ երկու վտանգավոր, այսպես, նու, երկու նպատակ են իրենք հետապնդում։ Նպատակ համար 1, որը հենց Բոդրիարն էլ ա նշում, որ ինչքան ինքը նշում ապրանքների մասով, ինչքան ապրանքները շատ են դաշտում, այնքան իրանք արժեզրկվում են։ Դա շուկայի օրենքն է։ Շուկայի օրենքն է, հա, ինչքան այսպես ասած առաջարկը շատ է, այնքան պահանջարկը, հարաբերակցությունը պահանջարկի հետ նվազում է, ապրանքների գները ընկնում են։ Նույնը տեղի ունենում տեղեկատվության հետ, այսինքն երբ որ դաշտում, օրինակ, հայ-ադրբեջանական ինչ-որ խաղաղության շուրջ, եթե դաշտում լինի 5 գիտական հոդված, հա, ոլորտի մասնագետների կողմից, դրանց կարևորությունը կբարձրանա, բայց երբ այդ 5-ի կողքը եւս 500 չմասնագետների կարծիք ա գալիս, արդեն այդ 505-ի մեջ այն 5-ի տեսակարար Սպառողի համար է շատ դժվար կողմնորոշվել, ինքը ոնց գտնի այդ այսպես այդ աղբի մեջ ոնց ինքը կարողանա գտնի այդ ոսկու հատիկը։ Դա առաջինը, որ այսպես ասած իմաստազրկվում է ճիշտ ու կարևոր խոսքը, ու դա լցվում է այդ տեղեկատվական աղբով։ Դա կարա լինի ընդհուպ մինչև նույն թեմայի շուրջ մանիպուլյացիաները, վերջացրած, ասենք, կենցաղային մակարդակի, ով ում հետ ամուսնացավ, ով ում հետ բաժանվեց, ով ուր գնաց, ով ում վրա, ով ում հայհոյեց, այսինքն այս ոնց որ պլանկան իջացնելու, էժանացնելու նպատակ է հետապնդում։ Ու երկրորդը, որը շատ, շատ, շատ ավելի հետաքրքիր է, կհիշես Օրուելի մոտ 1984-ում այս առանցքային մտքերից մեկը այն է, որ ով կառավարում է ներկան, կառավարում է անցյալը, իսկ ով կառավարում է անցյալը, կառավարում է ապագան։ Ամեն ինչ ճիշտ է։ Մենք դրա մասին դաժե խոսացել ենք, որ այդ պատմության դասագրքերը ոնց են խմբագրվում, որ աճող եկող նոր սերունդը դպրոցում ինչ է ուսուցանելու ու ըստ դրա ինչ սերունդ է ձևավորելու, բայց ստեղ մի հատ շատ ավելի հետաքրքիր նյուանս է դրսևորվում, որ այս տեղեկատվական աղբը դաշտ գցելու միջոցով իրանք լուծում են երկրորդ շատ ավելի կարևոր ու ինձ թվում է գուցե ամենակարևոր խնդիրը։ Դա այն է, որ ներկան կառավարելուց բացի, այսինքն այդ օրակարգը թելադրելուց, որը թվում է թե հիմնական նպատակն է, հա, այդ օրակարգը։ Իրանք լուծում են երկրորդ խորքային ու ինձ թվում ավելի կարևոր նպատակը, դա այն է, թե ինչա հասարակությունը մոռանում։ Շատ շատ սիրուն ասիր։ Այսինքն այնքան շատ է աղբը լցվում դաշտ, ամեն օր սովորական մարդը չի կարող սպառել, ասենք 100 կամ 500 միավոր տեղեկատվություն։ Հա, այդ ամեն ինչը պետք է մշակել, համադրել նախկին իրադարձությունների հետ, վերլուծել, բայց երբ որ այդ շատ է ինքը գալիս հարյուրավոր միավորներով այդ ինքը բան տեղեկատվությունը գալիս է, արդեն այդ աղբի մեջ դու անցյալն ես մոռանում։ Ոնց դու այդ մեր եթերի սկզբում նշեցիր, հա, որ երբ որ ռիլերը մեկը թերթում է, 100 ռիլ թերթելուց հետո ինքը մոռանալու է, թե այն ամենասկզբում ինչ էր։ Եվ հաջորդը, հաջորդ օրը եւս 100 թերթելով ինքը արդեն երևում է թերթած ամբողջովին է մոռանում։ Ու տենց ամեն օր, ամեն Ու այս հենց ամեն օր, ամեն օր, ամեն օր լսելով ինչ են անում, ոչնչացնում են հիշողությունը։ Ստեղ հենց նաև այն կապն է, որ մենք որ սկսեցինք, հա, Մարկեսի հետ, որ այդ հիշողության ոչնչացումը բերում է Մարկեսի դեպքում անհատի ինքնության վերացմանը, իսկ Բոդրիարի ու մեր այս 21-րդ դարի տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով կիրառվող ինֆորմացիոն աղբի սպառման միջոցով բերում է հասարակության հիշողության վերացման։ Ուստեղ ուզում եմ, որ դու խոսքը փոխանցեմ քեզ, մի քիչ ավելի խորանաս, թե ոնց են մեզ արժեզրկում, գաղափարազրկում որպես ազգ վերացնելով մեր ինքնությունը։ Պատմական հիշողություն, ցեղասպանություն, Արցախյան շարժում։ Այստեղ ուրիշ բան կարող եմ ասել, որ ինչքան էլ մոռացություն լինի, մարդը ինքն իրանով ինչ որ բանը, եթե բանով կատակով ասենք, այդ несгораемая сумма որ կա, ինչ որ տեղեր կան, նույն բաները լեռնագնացները որ մագլցում են, ինչ որ պարանով մի տեղեր կան, որ ինչքան էլ ընկնի, մինչև վերջը չի ընկնում։ Էդի արժեքային համակարգի ինչ որ բաներ կան ազգը որպես որ սարի վրա խփած է, որ ինչքան է բարձրանաս, ինչքան էլ պլստաս, դու մնալու ես այդ տեղի վրա, կետի վրա, դու մինչև վերջ չես գահավիժի։ Բայց երբ որ այդ կետերն են հանում, սկսում հանել, արդեն քո գահավիժումը միանգամից է կատարվում, այսինքն դու տեղ չունես պահելու։ Հենց պետության խնդիրը ո՞րն է նույն կրթության, որ ինչքան էլ այդ ռիլերը լինեն, ինչքան էլ օրվա առօրեական ինֆորմացիա լինի, ինչ որ հիմքեր լինեն, որ այդ սարից գահավիժումը կարողանա կանգնացնել։ Իսկ հենց որ այդ բանը հանեցիր, այդ քո նույն ցեղասպանությունն է, Արցախն է, ազգային ինքնասիրությունը, նույն բանը գաղափարական նույն շարժումներն էին, ազգային ինքնորոշման շարժումներն, պետության գաղափարն է, պետության ստեղծման գաղափարն է, մեր պայքարի պատմությունն է։ Այդ ամեն ինչը այդ տեղերն են, այդ որ խփած են սարի մեջ, որ մեզ չի թողելու գահավիժը, բայց եթե դրանք հանում ես, արդեն միանգամից կործանումը արդեն պատրաստ է։ Ես այս մասով գիտես մի ինչ օրինակ կուզեմ քննարկեմ։ Տես, Նիկոլ Փաշինյանը ու իր թիմը անընդհատ ասում են, որ այդ թեզը շրջում, որ Արցախը թոկ էր մեր վրա, որ Արցախը հանձնելով մենք Դու հետաքրքիր է, որ նայում ենք թոկը հենց այդ պարանն է, Տես, իրենք ասում են, որ այդ թոկը կոպիտ ասած իրանց բառերով, հա, մեր վզից հանելով մենք ձեռք բերեցինք ինքնիշխանություն, չէ՞, մենք անկախություն ձեռք։ Ես մի հատ տրամաբանական հարց ունեմ, որը էլի այս թեմայի շուրջ էլի, այսինքն տես տիպիկ օրինակ, թե ոնց են իրանք մեր այդ հիշողությունը ու անցյալը ջնջում։ Բայց ընկեր, մենք անկախություն եւ ինքնիշխանություն ունեինք։ Մենք 91 թվականից սկսած անկախ եւ ինքնիշխան ենք եղել։ Այսինքն, բացի այն, որ դու այդ Արցախի թեման փակեցիր, մարդկանց ունես զրկեցիր, դարձրեցիր գաղթական, մի հատ էլ դա փաթեթավորում ես մի բանով, որը արդեն կար։ Կամ եթե հարցին մեկ այլ կողմից նայենք, լավ, այդ ինչ վատ ես դու կառավարել, որ այսօր օրակարգ ա բերվել Հայաստանի, ասենք, լինել չլինելու հարց։ Ասում են, պետականությունը ոնց ենք անում, հարատև լինի։ Բայց կներես, ասենք 2016, 17, 18 թվականին, հա, ընդդիմիջը, այդ թեման օրակարգում չկար, այսինքն ոչ մեկի մտքով անգամ չէր անցնում, որ կարող է Հայաստանը օրից նոր կորցնի պետականությունը, կամ կարող է Հայաստանը օրից նոր կորցնի իր ինքնիշխանությունը։ Այսինքն աբսուրդը ստեղ նրանում է կայանում, որ մարդիկ օրակարգ են բերել մի թեմա, որը գոյություն չուներ։ Ավելի բանա, շատ է բան չանենք, որովհետև կարող ավելի վատ սիտուացիա հայտնվի հենց միշտ վերջ։ Եվս 5 տարի հետո 5 տարի հետո մենք երնեք տանք այս թեմայից էլ, ոնց որ ասենք մենք ինքնավարություն ենք ուզում հիմա ինչ որ բանի կազմում, ինչ որ չակերտավոր, բայց այստեղ ուրիշ բան եմ ասում, արի շատ հետաքրքիր ստատուս էր գրել, այս մոտ մի 2-3 օր առաջ էր։ Այդ ստատուսը Պուտինի հետ, Փաշինյան-Պուտին հանդիպումից հետո մենք բոլորս այդ էինք քննարկում, բայց դու ոնց էիր գտել, ես էլ զարմացա, даже ես որ նայում եմ տարածաշրջանային իրադարձություն, Էրդողան-Պուտին հեռախոսազրույցն էր կորել այդ հանդիպումից հետո ու չկա, ոչ մի լրատվականում չկա։ Եթե ով է կորցրել այդ հաղորդումը ու ոնց են կորցրել այդ հաղորդումը, այդ հաղորդագրությունը, որ բացահայտ ա եղել, փաստացի բացահայտ ա եղել այդ հաղորդագրությունը, պաշտոնական լրատվամիջոց ու քննարկում ա եղել ու որևէ տեսադաշտից անհետացել է ու դու կնայի ինչեր ա անհետանում մեր տեսադաշտից ու ինչի վրա ենք մենք ընկած, ինչ ենք խոսում մենք, որ իրականում եթե դու մասնագետ ես, գեոպոլիտիկ, դու պետք է ուշադրություն դարձնես դրանից հետո այլ արձագանքները Փաշինյան-Պուտին հանդիպումից հետո, թե տարածաշրջանը ինչ ձևի է ռեակցիա տվել։ Դե, օրինակ, այստեղ ես, այսպես ասած, մի քիչ կմեղադրեմ էլի ընդդիմադիր լրատվականներին, որ նույն այդ օրը փոխանակ այդ լուրի վրա ֆիքսվել, որը գուցե այդպես մեծ արձագանք չէր գտնելու, մեծ դիտելիություն չէր ապահովելու, իրանք ֆիքսվել էին երևի, ասենք, Փաշինյանի հերթական ինչ-որ, ասենց ասենք, էքսցենտրիկ քայլի վրա, հա, դա կլինի ինչ-որ սրտիկներ կամ մարզային այցեր կամ ինչ-որ մի վիճաբանություն, այսինքն, սա այն է, ինչի մասին մենք խոսում ենք, որ ինքը կարողանում է օրակարգը բերի իր դաշտ։ Ինքը կարողանում է իր անձի վրա կենտրոնացնի ուշադրությունը։ Էլի արի հանուն արդարության ասենք, որ ընդդիմության մեծ մասն էլ ինքը չի փայլում իր լուրջ հարցերի քննարկման ունակությամբ, որովհետև ու իրար արժեն, բայց այդտեղ իրանք իրար արժեն, բայց այդտեղ ուրիշ Տուժում է ժողովուրդը։ Պետությունը, ժողովուրդն էլ գլոբալ առումով ինքն էլ է, իրան էլ է ավելի հաճելի այս բանի մեջ, թաշկալայի մեջ լինելու։ Խլեբը Իսրայելի, չէ՞։ Բայց այդտեղ պետությունն է, բայց մարդիկ պետք է լինեն, որ կարողանան իրանք հասկանան այս ամեն ինչը։ Եթե հիմա Սթափեստող եթե ավելի պատկերավոր ասենք, եթե ծնողները, երկու ծնողներն էլ նարկոման են կամ հարբեցող են, այդ երեխեքը, այդտեղ երեխեքն են տան, երեխեքն են տուժում, այս ինչ մեղավոր է։ Արդեն գնում ենք ուրիշ դաշտ, դա Դոստոևսկի դաշտ, թե բայց ասում է, որ ինքը ամենագլխավոր հարցը, որ դե լավ հասկացանք, մեծերը իրանց մեղքերը գործել են, բայց Աստված, ես մենակ Աստծուն մի հարց ունեմ, թե երեխեքը ինչու են մեղավոր։ Հիմա նույն ձևի հասկացանք, ունենք Նիկոլ Փաշինյան, ունենք ինչ որ քոչարյանական անդիմություն, այսպես ասած, որ իրանց այսօրվա դրությամբ եմ ասում, վաղը չգիտեմ ինչ կլինի, բայց այդ դեպքում պետությունը ինչի է մեղավոր, որ այս ամեն ինչում, այսինքն ժողովուրդը ինչ որ մեկը պետք է լինի, որ այդ ժողովրդի աչքերը բացի։ Դե այսպես պատմականորեն դերը տվել են մտավորականությանը, որը որ երևի ամեն այսպես ասած առանցքային լոկոմոտիվը պետք է լիներ այդ, որ ինքը կարողանար այդ ինչ որ ձևով առանձնացնել այդ ամբողջ աղմուկի մեջ, ինքը կարևորը այդ աղբի մեջից կարող էր ոսկին գտնել ու ներկայացնել ժողովուրդին, բայց դա էլ պետք է հանուն արդարության խոստովանենք, որ ստեղ գիտես ինչ կա, տես մենք քաղաքասարակությունից ենք, չէ՞, խոսում։ Մոտավորապես նույն մտավորականությունն է։ Բազմաթիվ մարդիկ, ովքեր չունեն մտավորական կոչվելու ոչ մի բարոյական եւ այլ արժանիքներ, իրենք իրենց կամ իշխանությունների կամ ընդդիմության կողմից հռչակվում են որպես մտավորական, ուղղակի դառնում են հերթական քարոզիչները։ Իսկ այն իրական մտավորականները, ոնց դու էլի նշեցիր, ուղղակի ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ մարգինալացվում են, որովհետև հատուկ ձևով, հատուկ ձևով, այո, որովհետև երկու կողմերին էլ, թե իշխանության, թե ընդդիմությանը ձեռ չի տալիս, որ այդ ճշմարտությունը բարձրաձայնվի։ Որովհետև ինչ որ ստեղծվել է մի հատ խաղի կանոններ, այսպես ասենք, անգամ չհայտարարված, չգրված խաղի կանոններ են ստեղծվել, որը ձեռնտու է երկու կողմերին էլ։ Բայց երբ որ հայտնվում է այդ իրական մտավորականության ներկայացուցիչը ու փորձում է ասի՝ տղերք, սենց չի, այլ դուք սխալ ուղղությամբ եք, երկու կողմից էլ հոշոտում են, մարգինալացնում են, թիրախավորում են ու էլի ըստ Բոդրիարի ուղղակի դաշտը լցնում են տեղեկատվական հերթական աղբով, որպեսզի այդ ճիշտ խոսքը կորի։ Մեր այս ոդկասթն էլ էլի փորձ է, որ մենք մենք մտավորական չենք համարում, չէ, կարող է տենց հայտնի մտավորական, բայց փորձ ենք անում, որ ինչ որ դիտակետը փոխելով ինչ որ ավելի ուշադիր լույսը գցենք։ Հա, մեր կարծիքով ճիշտ կետերի վրա, որոնք իրոք ուշադրության արժանի են, որպեսզի այդ ամենօրյա, այդ առօրյա օրական բան, այդ աղբից փորձել գտնել այն, ինչի վրա պետք է իրոք ուշադրություն դարձնել, ինչը կարևոր է առաջին հերթին, որ կարևոր է ոչ թե 24 ժամյա հեռանկարում, այլ կարևոր է պետության կայացման, հարատևության, հաջորդ սերունդների ու շատ այսօր մինչև խոսում ենք թեմայի հետ էլի կապ չունեցող մեր ռիլերի մասին ենք խոսում, մեր այս ոդկասթի մասին ենք խոսում։ Հնարավոր է, որ ոչ թե այսօր, մի կես տարի հետո, մի տարի հետո ինչ որ մարդիկ նայեն, իրանց այդ պահին էլ հետաքրքիր թվա։ Ինքը ոչ թե այնց մեծ ակնկալիքներ ունենք ինչ որ մարդ, բայց էլի հետաքրքիր ձևով հետ է գալիս։ Այսօր բանը էլի մարդու մասին էի խոսում, որին դու չես էլ ճանաչել, ընկեր ունենք մի շատ լավ Զորիկ Գալստյան, ինքը արդեն 10 տարուց ավելի է մահացել է, ինքը ստատուսներ էր գրում, ինքը ֆոտոներ էր անում։ Մեկ-մեկ ես աչքով տեսնում եմ իր ստատուսները, էլի Facebook-ը հետ է բերում։ Դե մարդը ինքը հետ կա թողել, ինքը ապրում է իր ինքը իր բանով ինքը առանձին ապրում է։ Ու եթե Թումանյանով էլ գործն է անմահ, լավ իմացեք, հիմա մենք մեր գործը անում ենք ու հույս ունեմ, որ եթե 3000 ոչ մեր մահից հետո։ Չէ, բայց կապ չունի մեր մահից հետո, թե մահից առաջ, բայց եթե այդքան էլ մենք շատ-շատ բան ենք մեր վրա վերցրել, այնց բանի ողբերգակի կերպար, բայց եթե 3000 տարի ազգը կարողացել է ինչ որ ձևով ելքեր գտնել, ինձ թվում է այս վիճակից էլ իր ելքը կգտնի։ Դե ինչպես միշտ դու օպտիմիստական լուսավոր նոտայով ես փորձում ավարտել, խնդիր չկա։ Թող այսօր էլ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալություն, հաջողություն։